Պարոն Մարկյան, մի քանի հարց ունեմ եւ վարչապետը նշեց, որ մի քանի սցենար է քննարկվում այս իրավիճակի լուծման եւ չի բացառվում նաեւ նորից տնտեսական լոկդաուն, արդյոք ձեր կարծիքով Հայաստանը պատրաստ է նոր տնտեսական լոկդաունի։ Երկրորդը կուզենայի Դավիթ Անանյանի հրաժարականին անդրադառնայի, արդյոք ձեր կարծիքով ինչի հետ է կապված եւ ինչ հետևանքներ կունենա սա, եւ երրորդ հարցը խնդրում եմ քաղաք մեկնաբանել արդեն քննադատության է արժանանում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ակտիվությունը Facebook-ում, նաեւ անձնական տվյալների հետ կապված, կարծես թե այնտեղ խնդիրներ են տեսնում, դուք ինչպես կմեկնաբանեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նորից փակելու առումով պետք է ասեմ հետեւյալը, եկեք հետ գնանք, հիշենք թե ինչ արվել մինչև մայիսի 18-ը, այսինքն եղել է տոտալ սահմանափակումներ, մարդիկ տանը նստել են եւ սկսվել է սոցիալական խնդիրները մեծ թափով աճել, այսինքն գործազրկության, առօրյա հացի խնդրի, կոմունալների խնդրի եւ այլն եւ այլն։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը առաջարկել է մարդկանց ֆինանսավորել, որ մնան մարդիկ տանը։ Իշխանությունները, որպեսզի մարդկանց չֆինանսավորեն, որ մարդիկ մնան տանը, բացել է տնտեսությունը։ Այսինքն երկու տարբերակ կա, կամ պետքա փող տաս տանը մնան, կամ պետքա բացես տնտեսությունը։ Հիմա փող տալու, ուղղակիորեն փող տալու ճանապարհով փող չի տրվել, հաստատվել են 14, քանի 16, չգիտեմ, ծրագրեր, որոնք բոլորը, չկա մարդ, որ հիմա փողոցում կանգնածենք, ասենք, այդ ծրագրերը արդյունավետ են եղել, ասի, այո, արդյունավետ են եղել։ Բոլորը եղել են անարդյունավետ։ Եվ մենք առաջարկել ենք դրա փոխարեն ուղղակի աջակցել ընտանիքներին, ոնց որ արվում է ամբողջ աշխարհում առաջադեմ, որտեղ որ փակվում է տնտեսությունը։ Կառավարությունը, որպեսզի չգնա այդ ֆինանսավորման ճանապարհով, բացում է տնտեսությունը, ունենք այն, ինչ որ այսօր ունենք։ Հիմա եթե հետ գնանք նորից փակելուն, նախ երկու շաբաթը կարճ ժամանակ է փակելու համար, անիմաստ է երկու շաբաթով փակել, պետք է երկար փակել, եթե փակում ես։ Եվ պետք է մարդկանց ֆինանսավորել, կոմունալները վճարել, վարկային արձակուրդներ տալ, հարկային արձակուրդներ տալ ընկերություններին, հայ դեպ ասեմ, նաև Լուսավոր Հայաստանի առաջարկությունը հարկային արձակուրդների հետ կապված նույնպես մերժվել է։ Այսինքն մեր բոլոր առաջարկները այս մասերով մերժվել է։ Հիմա դուք ինձ հարց եք տալիս, կարող ենք էլի փակել կամ ոչ, կարող ենք, եթե բոլորին փող տանք։ Բայց ունենք, եթե բոլորին փող չտանք, չենք կարող։ Ունենք փող, ես շարունակում եմ պնդել, որ այո, ունենք փող եւ ունենք վարկ վերցրած փող COVID-ի դեմ պայքարի համար։ $280 միլիոն փող ենք վերցնում արժույթի միջազգային հիմնադրամից, եթե դուք նայեք բանը, description-ը, բացատրությունը, ինչի համար ենք վերցնում։ Այս 14 ծրագրի վերնագրերն է գրած մեջը։ Այսինքն նշանակում է, որ պետությունը այս փողը ուզում է post-factum վերցնի եւ այդ ծրագրերն արդեն իրացվել է։ Այս ծրագրի վրա $280 միլիոն չի ծախսվել, բայց $280 միլիոն մենք հիմա վերցնում ենք։ Կա փող։ Եթե փակում ենք, պետք է այդ փողը տանք մարդկանց, օգնենք տանը մնան։ Եթե մարդկանց փող չտվեցին, որ փակելով, մարդիկ տանը չեն մնալու։ Ոնց որ եւ դա եղել է։ Մարդիկ աննազանդություն են ցուցաբերում, երբ որ դու իրան չես աջակցում, որ ինքը տանը հանգիստ նստի եւ ապրի։ Երբ որ ինքը տանը նստած է, դու ասես տանը նստի, փող չես տալիս, մեկ է գազի մարդը, չգիտեմ, լույսի մարդը, գալիս է անջատում, այդ մարդուն ոնց կարա տանը մնա այդ մարդը։ Այդ մարդը դուրս է գալու, վերջ։ Եվ դուրս է գալու, դուրս է գալիս, մեն ասում են, «Ա, մեր ժողովուրդը կարգապահություն չունի, մի հատ տեսնեի Գերմանիայում ինչ կարգապահային»։ Գերմանիա, ոնց Գերմանիայում կարգապահային, որովհետև բոլորին տրվել է փող, բիզնեսներին աջակցություն, բոլորին աջակցել են, մարդիկ երբեք տանը նստել են։ Հայաստանի վիճակը չի եղել։ Մեր ազգը կարգապահությամբ ոչ մի ազգից հետ չի մնում։ Մեր ազգը անկարգապա ազգ չի, մեր ժողովուրդը անկարգապա ժողովուրդ չի։ Ուղղակի հանգամանքներն են տարբեր, պետք է այդ հանգամանքների վրա կենտրոնանանք, տեսնենք այդ հանգամանքները կան թե չկան, մենք ապահովել ենք դա թե ոչ, այդքան բան։ Երկրորդ հարցը Անանյանի հետ կապված, պետք է ասեմ, որ ես շատ լավ էի վերաբերվում նրա պաշտոնավարմանը եւ եթե նկատել եք մենք, կամ եթե քննադատել եք, շատ քիչ կամ եւ չենք եք քննադատել, զարմացած եմ, եթե մամուլում են ինչ որ ասվում, ճիշտ է, այսինքն եթե հերթերի համար են իրան ազատել, մաքսատանը եղած հերթերի, մաքսատանը սոցիալական հրավերություն չպայելու պատճառով են իրան ազատել, դա աբսուրդ է, որովհետև դրա համար նման բարձրաստիճան պաշտոնյայի չեն ազատում, սա մեկ։ Պետական վերահսկողական ծրա այդ, եթե ուրիշ բան կատակը, դե դրա համար դա եմ ուզում շարունակել։ Նաև այդ ընակ, ուզում շարունակել։ Եթե ուրիշ բան կատակը, ժողովուրդ ջան, ես ձեզ մի բան ասեմ, Հայաստանում բարձրաստիճան պաշտոնատար անձինք են ազատվում, որևէ մեկից բացատրություն չի տրվում, թե ինչու։
Ոնց եղել է նախկին կառավարման համակարգում, արատավոր, այս փակ նշանակումներն ու փակ ազատումները նույն ձևով շարունակվում են։ Հիմա դուք գիտեք, բնապահպանության նախարարը ինչի է դուրս եկել։ Գիտեք, ով գիտի։ Կամ գիտեք, ինչի էս քան ժամանակ բնապահպանության նախարարը չունենք, սահմանադրական ժամկետները խախտված նշանակման։ Գիտեք, չգիտեք, միշտ բացատրություն տրվել է ժողովրդի իշխանությունը, չի տվել։ Այսինքն, որտեղ որ պետք է բացատրություն տալ, չի տրվում։ Որտեղ որ պետք չէ, քան մարամասնատրվում բացատրություն, որ դրա կարիքն ընդհանրապես չկա մեզ այդ ինֆորմացիայով ծանրաբեռնելու, ընդհանրապես։ Հիմա չեմ ուզում օրինակներ բերեմ։ Եվ երրորդ հարցը, սոցիալական ցանցում ակտիվությունը։ Ժողովուրդ, մենք միշտ խոսել ենք պետական ինստիտուտների մասին։ Երբ որ անձի դերը բարձրացվում է, ինստիտուտները նվազեցվում են, նվաստացվում է պետական ինստիտուտները, հասկանում եք։ Եվ հետևաբար հիմա փոխանակ այդ ինստիտուտներն աշխատեին 80 օր, 80 օր հետո վարչապետի նկարները հրապարակելուց հետո օրինակ բանկերում հերթերը կարգավորվեց։ Բայց այդքան օր այդ մարդիկ ինչ էին անում։ Այդ մարզերում մարզպետարանների աշխատողները, մարզպետներն ինչ բանի էին կարող իմանալ։ Եվ այս է եղել, հիմա դրա արդյունքում վարչապետը սկսել է անձամբ զբաղվել։ Բայց այդ անձամբ զբաղվելու արդյունքում նաև հիմա նկարներ հրապարակվել, որոնք որ այո, խախտում են անձնական, մարդու անձնական կյանքի իրավունքը, տվյալները, եւ մենք չենք կարող ասել բոլորս մի ընտանիք ենք, Ժորժ ջան, ոչինչ, որ ես նկարել եմ եւ դրել եմ Facebook-ում, բայց դուք կարող եք տեղ եք գնում, չգիտեմ, տանեցիք, չգիտեին, չէի ասել այդ ուրեք գնում։ Չի կարելի նման բաներ անել, ցանկացած ժողովրդավարական զարգացած երկրում դրա արդյունքում շատ խորը ճգնաժամ կարող առաջանալ եւ շատ մեծ խնդիրներ կարող ունենալ իշխանությունը։ Հայաստանում որևէ բան չի լինելու դրա արդյունքում։ Ոչ իման չկա, հիմա ինքը հեռացրել այդ նկարը, օրինակ, մի նկարը, բայց բազմաթիվ նման նկարներին հրապարակել մինչև այսօր, չէ՞, հեռացրել այդ մի նկարը, բայց մար օկտատերերը հիմա սկսել են այդ սքրինշոթը տարածել, որ չի կարելի նման բաներ, էլի այդ աղջկա նկարը տասնյակ, այ ժողովուրդ ջան, լավ, ինքը հեռացրել է, սխալը հասկացել է, գոնե դուք մի տարածեք, մի բազմապատկեք այդ